Պարոն Ղազարյան, Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը իր հարցազրույցում անդրադարձավ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին ու նա մեղադրեց հայկական կողմին, որ տարիներ շարունակ օկուպացված է պահել Ադրբեջանի 7 շրջանները ու նաև հայտարարեց, որ պատերազմից հետո ընդամենը Ադրբեջանը հետ է բերել այն տարածքները, որոնք պատկանում են իրեն։ Սա ինչպես կմեկնաբանեք ու առհասարակ վերջին շրջանում ինչու են հայ-ռուսական հարաբերությունները այսպես լարվել ու փոխադարձ մեղադրանքներ են կողմերը հնչեցնում միմյանց հասցեներին։ Ես համաձայն եմ ձեր մտքի այն հատվածի հետ, որ դա կարող է պայմանավորված լինել միայն հայ-ռուսական հարաբերությունների ներկա մակարդակով, որովհետև հայ-ադրբեջանական փոխհարաբերությունները, մասնարարապես կոնֆլիկտի պատմությունը և դրանում իբրև խաղաղ գործընթացը կարգավորելու նպատակով միջնորդ հանդես եկող Ռուսաստանը միշտ է ներգրաված է եղել ամենաբարձր մակարդակով և երկկողմ շփումներում և ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում և առաջին անգամ է, որ ռուսական կողմից առհասարակ նման փորձառու դիվանագետի կողմից ամենաբարձր մակարդակով մասնավորապես հնչում են նման ձևակերպումներ և նման տեսակետներ։ Այսինքն, եթե մենք մտածեինք, որ դա ռուսական կողմի տեսակետն է եղել միշտ, ապա կարելի էր մտածել, իսկ ինչու դա այդպես չէր հնչում հենց 5 տարի առաջ նույն Սերգեյ Լավրովի կողմից։ Դա նոր ձևակերպումներ են և ես կարծում եմ, որ այդ ձևակերպումների մեջ վիճելի են շատ դրույթներ, որովհետև դրանք ոչ մի ընդհանրություն չունեն Արցախի ազատագրական պայքարի պատմության հետ, որովհետև այն տարածքները, որոնք հայտնվել են Արցախի պաշտպանական բանակի վերահսկողության ներքո, դրանք սովորական տարածքներ չեն եղել, դրանք եղել են կրակակետեր, որտեղից խաղաղ բնակավայրեր են հրետակոծվել Արցախի և այդ կրակակետերը լռեցվել են, ոչնչացվել են ապահովելու համար Արցախի բնակչության անվտանգությունը։ Եվ դրան շուրջ որևէ բանակցություն քննարկվել է միայն այդ թվում ռուսական կողմի առաջարկությամբ Արցախի կարգավիճակի, Արցախի ժողովրդի անվտանգության այդ համատեքստում։ Այն ինչ որ տեղի ունեցել 2020 թվականին, կարծում եմ, որ մենք պետք է ակնկալենք նաև ռուսական կողմից արդարացի գնահատական, իսկ այդ գնահատականն է պատերազմական հանցագործություն, որը իրականացրել են Նիկոլ Փաշինյանը և Իլհամ Ալիևը։ Պարոն Ղազարյան, սրանից որոշ ժամանակ առաջ Ռուսաստանի արտգործնախարարությունը ելի կրկին կոշտ հայտարարություն արեց արձագանքելով հայ-ադրբեջանական սահմանին ԵՄ դիտորդական առաքելության տեղակայմանը, ու մինչ օրս Հայաստանը բարձր մակարդակով մեր արտաքին գործերի նախարարությունը չի արձագանքել Ռուսաստանի այս հայտարարությունները։ Օրինակ, ձեզ համար հասկանալի է, ինչպես է ստացվում, որ օրինակ իշխանության ներկայացուցիչները, որոնք պարբերաբար հակառուսական հայտարարություններ են անում բարձր ամբիոններից, հիմա լռում են։ Գիտեք, ինչ մեզ տպավորություն է, փաստերի արձանագրումը դա է հուշում, որ Հայաստանի ներկայ իշխանությունները առհասարակ խուսափում են Ռուսաստանի հետ որևէ շփումներից։ Ասենք, եթե հիմա Հայաստանի վարչապետը հանդիպում է Ռուսաստանի վարչապետի հետ, ապա դա չպետք է շփոթեցրի այդ կապել, որովհետև դա բազմակողմ ձևաչափում է ԵԱՏՄ կառավարությունների ղեկավարների խորհրդի նիստի շրջանակներում։ Երկկողմ ձևաչափում շփումները ստեղության դադարեցված են։ Եվ արտաքին գործերի նախարարների մակարդակով, և պետությունների ղեկավարների մակարդակով, և անվտանգության խորհրդի քարտուղարի մակարդակով, և այն գործողությունները, որ անում է Հայաստանը, ըստեղության դրանք Ադրբեջանի հետ խնդրի կարգավորման իմաստով ոչ մի ֆունկցիոնալ արժեք չունեն, բայց լարվածություն են առաջացնում ոչ միայն Ռուսաստանին, այլ նաև մեր մյուս գործընկերների, մասնարարպես Իրանի հետ փոխհարաբերությունում։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Իրանի նախագահ նույնպես Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպան ժամանակ Թեհրանում անհանգստություն էր հայտնել տարածաշրջանում այլ երրորդ կողմի ներկայացուցիչների մասնակցությանը, և հաստատ այդ անհանգստությունները լսելուց հետո հայկական կողմը երկամսյա ժամկետը դիտորդների ավարտելուց հետո, որը ըստ էության իր հիմնական խնդիրը չէր լուծել, երկարացնում են այդ առաքելության ժամկետը 2 տարով և ավելի մեծ թվակազմով։ Դիտորդները ինչի են եկել Եվրամիության, ըստ իրենց առաքելության նպատակի, հոկտեմբերի 6-ի հայտարարությունը, որպեսզի իրենց կոչերով, իրենց զեկույցներով նպաստեն կողմերի միջև վստահության մթնոլորտի ամրապնդմանը և սահմանային հանձնաժողովների աշխատանքին։ Նրանք ոչ մի զեկույցով հանդես չեն եկել, կողմերի միջև վստահության մթնոլորտի ընթացքում չի եղել, հակառակը գրեթե ամեն օր եղել են սահմանային միջադեպեր ըստ ՊՆ-ի պաշտոնական հաղորդագրությունների,
սահմանային հանձնաժողովի նիստեր տեղի չի ունեցել։ Այսինքն եթե նրանց երկամսյա առաքելությունը առաքելության առջև դրված խնդիրները չի լուծել, ինչ արդյունավետություն կարող ենք ակնկալել ավելի տևական առաքելության համար։ Այն դեպքում, երբ որ մենք ռազմական օգնության ակնկալիքով դիմել ենք Ռուսաստանին եւ ՀԱՊԿ-ին, որոնք այս պահին ռազմական կոնֆլիկտի մեջ են մտնում Եվրամիության անդամ պետությունների հետ, սա անտրամաբանական կապեր են փոխհարաբերությունների, որոնք արտաքին ոլորտում քաղաքականություն չի կարելի համարել, սա արկածախնդրություն է, որը լի է միայն ու միայն բացասական հետևանքներով։ Պարոն Հոզարյան, այս ամենի ֆոնին, այս հարուսական հարաբերությունների վատարացման ֆոնին իշխանության ներկայացուները պարբերաբար հանդիպումներ են ունենում ամերիկացի պաշտոնյաների հետ, հատկապես Արադ Միրզոյանը և Արմեն Գրիգորյանը, ու տարբեր փորձագետներ հայկական կողմի նշում են, որ Հայաստանը փորձում է փոխել իր աշխարհաքաղաքական ուղղվածությունը։ Դուք ինչ կասեք այս մասով? Ես կարծում եմ, որ հայ-ամերիկյան փոխհարաբերությունները, Հայաստանի և Եվրամիության միջև փոխհարաբերությունները դրանք այս իշխանությունների ձեռքբերումները չեն։ Դրանք ավանդաբար եղել են բարեկամական բնույթի և իրականացվել են ամենաբարձր մակարդակով։ 2017 թվականին անգամ ստորագրվել է Եվրամիության և Հայաստանի Հանրապետության միջև խորը ընդլայնված համապարփակ գործընկերության մասին համաձայնագիրը։ Հայաստանը ԵԱՏՄ անդամ միակ պետությունն է, որ հարաբերությունների նման ռեժիմ է ունեցել Եվրոպական միության հետ։ Այս իշխանությունները ոչ թե փոխում են դաշնակիցներին, այլ ընդհակառակը մեզ զրկում են մեզ դաշնակիցներից, չփոխարինելով նրանց հնարավոր աջակցության ներուժը այլ համարժեք ուժով և մեզ թողնելով անպաշտպան ադրբեջանա-թուրքական կոալիցիայի դիմաց։ Այս քաղաքականությունը վտանգում է Հայաստանի Հանրապետության անկախության և Հայաստանի Հանրապետության գոյություն ընդհանրապես։